Որ Խնապատի ապագան հուսալի ձեռքերում է, հաստատում են մանկապարտեզում։ Գյուղում նախադպրոցական տարիքի 94 երեխա ունեն, 50-ը մանկապարտեզ են հաճախում։ Գյուղացու զբաղմունքը նույնն է՝ անասնապահություն և հողագործություն։ Շրջկենտրոնից հեռու չեն, զբաղվածության հարցն էլ մասամբ լուծված։ Կապը մայրաքաղաքի հետ օրը 4 անգամ գազել է գնում է Ստեփանակերտ, գալիս է։ Աշխատատեղեր է, շրջանից մոտիկ ենք, Ստեփանակերտից մոտիկ ենք, այնպես էլ ժողովուրդն աշխատասեր, ժողովուրդն աշխատում են, իրենց տված հողերը մշակում են, ապրում են։ Պետական ու մասնավոր հատվածի գործընկերությամբ գյուղում բարեկարգվում են ճանապարհները։ Շինանյութը պետությունը, աշխատուժի ֆինանսավորումն էլ համագյուղացի Բարսեղ Բեգլարյանն է ապահովում։ Վարչապետ Արայիկ Հարությունյանն ու գործարարն աշխատանքների ընթացքին են ծանոթանում։ Մոտ 10-12 հոգի աշխատում են այդ աշխատանքների վրա։ Արդեն համարյա կիլոմետր կես սալահատակումը կատարված է, հոյակապ, ոնց որ քաղաք լինել, ճանապարհները մաքուր, չոր, ցամաք։ Հանդիպումը համայնքի ակտիվի հետ է։ Խնապատցիները երիտասարդների բնակարանային հարցն են բարձրացնում։ Կառավարության ղեկավարի պատասխանն է. պետությունը գյուղական բնակավայրում տուն կառուցելու համար երիտասարդ ընտանիքներին արտոնյալ վարկ է տրամադրում։ Դպրոցական շենքը վերանորոգման կարիք ունի։ Դասասենյակները մեծ են, ծավալը մեծ է, էլի աշնանային, գարնանային եղանակներին հարմար է, մի քիչ ձմեռային շրջանում տաքացնելը հարմար չէ, քանի որ ծավալները մեծ են և ջեռուցումը կատարում է փայտի վառարաններով, չի հասցնում տաքացնել։ Դպրոցի վերանորոգումը համագյուղացի բարերարն է ստանձնում։ Սա Բարսեղ Բեգլարյանի հովանավորությամբ հերթական ծրագիրն է ծննդավայրում։ Մեծ դպրոցի տանիքի տակ մանկապարտեզն է փոքր։ Վարչապետն առաջարկում է ընդլայնել նախակրթարանի հնարավորությունները։ Երեք սենյակ է, ավագ խումբը ունի առանձին ննջասենյակ և առանձին խմբասենյակ, այսինքն բավարար, իսկ կրտսեր խումբը նույն սենյակն է, և ննջասենյակ է ծառայում, և ճաշասենյակ։ Նախակրթարանի ծավալները մասնագետների չափումներից հետո են ավելանալու։ Բարերարի աջակցությամբ նաև այս հարցն է լուծվելու։ Խնապատցիները չեն մոռանում ծննդավայրի մասին, պետությունն էլ շարունակում է մնալ գյուղի ամենամեծ հովանավորը։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Օր։